Բարի ձեզ, սիրելիներս։ Մենք ձեզ հետ շնորհակալ ենք քննարկել Բագավադ Գիտան եւ այս պահին ուսումնասիրում ենք երրորդ գլուխը, որտեղ քննարկվում է կարմա յոգա փուլը, հոգեոր զարգացման։ Կարմա յոգա նշանակում է կապել գիրագույն աստվածաստավորության կամքի հետ գործողությունները եւ հետեւաբար ստանալ այդ գործողությունների պատողները գիրագույն աստծո ազնվորությունից։ Որպեսզի ազնվորությունը ինքը այդպես վարվի, ինքը առնվազն պետք է շատ լուրջ հավատա աստծուն։ Կամ իրականում ես արդեն մի քանի անգամ ասել եմ, որ արիացիները իրենք չեն օգտագործում այդ հավատացյալ գաղափարը, հա՞, մենք պետք է հասկանանք, որ աստված կա։ Եվ այսպես ուրեմն ինչի մասին է այստեղ խոսքը։ Խոսքը գնում է նրա մասին, որ կենդանեակը ինքը անհատականություն է։ Անհատականություն է, որը ուզում է վայելի իր գոյությունը։ Այդ գոյության մեջ ինքը ինչ որ կերպ ինչ որ հարաբերություններ է ստեղծում ուրիշ կենդանեակների հետ։ Մենք դες այդ քննարկեցինք, որ ըստ արիացիների իրենք համարում են, որ նյութական աշխարհը իր ուրեմն կառուցվածքային տեսանկյունից հոգևոր աշխարհի արտացոլանքն է։ Այսինքն կառուցվածքային տեսանկյունից հոգևոր աշխարհը ինքը կառուցված է այնպես, ինչպես նյութականը։ Դա նշանակում է, որ հոգևոր աշխարհում նույնպես կան տարբեր տեսակի մոլորակներ։ Հոգևոր աշխարհը այդ մոլորակները գոյություն ունեն նրա համար, որպեսզի առանձնացվեն այն կենդանիակները, որոնք տարբեր հարաբերություններ են ուզում կառուցել գերագույն աստծո աստավորության հետ։ Այդ բաժանումը ինքը տեղի է ունենում մի շատ պարզ սկզբունքով։ Գերագույն աստծո աստավորությունը, ինչպես եւ ցանկացած աստավորություն, ունի հզորության եւ հմայքի ասպեկտներ։ Նա, ինչպես մենք տեսանք Բագավատամում, կարողանում է տալ մարմնավորումներ։ Այդ մարմնավորումները հոգևոր աշխարհում նախատեսված են գերագույն աստծո ազնվորության եւ կենդանեակների վայելքի բազմազանության համար։ Եվ կան մարմնավորումներ, որոնք իրենք նախատեսված են նյութական աշխարհի համար։ Այդ մարմնավորումները իրենք ուրեմն կատարում են հոգևոր դաշտի հայտարարման, պահպանման եւ պաշտպանման գործընթացները։ Հոգևոր աշխարհը այդ տեսանկյունից, ինչպես մենք ասեցինք, նույնպես բաղկացած է մոլորակներից։ Այդ մոլորակներում գլխավոր աստվածությունը, դա գերագույն աստծո ազնվորության որևիցե մի մարմնավորումն է, որտեղ այդ տարբեր չափով արտահայտված են իր մեջ հզորությունը եւ հմայքը։ Այդ համադրությունը տոկոսային տեսանկյունից լինում է տարբեր։ Նյութական աշխարհը նույնպես կառուցված է մոլորակային համակարգերից։ Արիացիները իրենք պնդում էին, որ այդ մոլորակային համակարգերը նյութական աշխարհում իրենք ունեն 3 շերտ։ Ուրեմն ստորին մոլորակային համակարգեր, որտեղ ապրում են աստվածամերժերը, միջին մոլորակային համակարգեր, որտեղ մոտավորապես խառն է, հա, որտեղ նաև գտնվում է մեր մոլորակը, եւ դրախտային մոլորակները, որտեղ որ ապրում են առաքինի աստվածակենտրոն հոգիները։ Դրանք հոգևոր զարգացման տեսանկյունից ամենաբարձր աստիճանը ունեցող ազնվորություններն են, եւ իրանցից լավագույններին գերագույն աստծո ազնվորությունը վստահում է նյութական աշխարհի ղեկավարությունը։ Մենք մեր մոլորակի վրա այդ ազնվորություններին կոչում ենք գիսաստվածներ։ Արիական քաղաքակրթության մեջ, ինչպես մենք տեսանք հենց Բագավադ Գիտայի երրորդ գլխում, արիացիները սերտ շփվում էին գիսաստվածների հետ։ Հետագայում, ինչպես կարողանում ենք տեսնել, հիմնականում վերջի ազգը, որը ինքը խոսում է իր գրական ժառանգության մեջ այդ այսպես կոչված գիսաստվածների հետ կոնտակտների մասին, դա հին հույներն են։ Նրանցից հետո
Բայց այլևս ոչ մեկ այդ երևույթի մասին չի խոսում, եթե նույնիսկ դա հեթանոս քաղաքակրթություն էր։ Այդտեղի այդ կետից սկսված հեթանոսությունը, այսինքն կիսաստվածների խոնարհումը, ինքը դառնում է ձևական եւ իրականում, երբ որ քրիստոնյաները իրենք հայտարարում էին, որ դա կրապաշտություն էր, դա բացարձակ ճշմարտություն էր, որովհետեւ այլևս քարերից կամ մետաղներից պատրաստված արծաններից բացի այդ ուրեմն արծանները իրենցից ուրիշ ոչինչ չէին ներկայացնում։ Հիմա սերներս չէ, եւ ուրեմն թեկուզ կարող ենք ասել, որ ինչպես որ կան, գիտեք ոնց, ես հայերեն այդ խոսքը երևի թե ոչ կթարգմանի, ոչ էլ կարող եմ այսպես ասել, կփորձեմ մի րոպե։ Ռուսերեն այդպիսի գաղափար կա, նամոլենի, հա, նամոլենի դա սովորաբար ասում են տարբեր տեսակի բաների մասին, ասեք, տարբեր տեսակի իկոնաների, հա, մայրամաստվածածին Հիսուս կամ մայրամաստվածածին Հիսուսի հետ միասին, չէ, ասենք խաչված Հիսուս, այնպես Հիսուս, այսպես Հիսուսը, որոնք իրենք դրվում են եկեղեցիներում, եւ երբ որ մեծ քանակությամբ մարդիկ իրենք աղոթում են այդ բանին, այդ նկարին, նկարը ինքը ոնց որ էներգիա է կուտակվում մեջը, չէ, եւ նկարը ինքը սկսում է շատ հետաքրքիր ձևով պատասխան տալ։ Դրա համար ասում են, это намоленная икона, եւ դրա տակ հասկանում են, որ դա ուժ ունեցող առարկա է։ Հոգեոր ուժ ունեցող։ Հա, հիմա նույն կերպ կարող ենք ասել եւ հեթանոս այդ ուրեմն արծանների մասին, որ իրենք արծաններին, երբ որ մարդիկ իրենք խոնարհվում էին, ինչպես եւ Հիսուսի նկարները, եթե մենք այնտեղ ընդունում ենք, որ դա նամոլինի, ասեն երկրպագության հետևանքում ուժ ձեռք բերած երևույթ է, այդպես էլ պետք է հասկանանք, որ նույն բանը տեղի է ունենում նաև ուրեմն քարից կամ մետաղից պատրաստված արծանիկների հետ, որտեղ եթե ամարտիկ իրենք այսպես ստաբիլ աղոթում են այդտեղ, խոնարհվում են այդ արծաններին եւ այլն, այդ արծանները նույնպես էներգետիկ տեսանկյունից դառնում են բավականին հզոր, կամի նկար, որ ճիշտ ասեմ, այդպես անունները չեմ հիշում, էլի Թուրքիայից այդ մեր կիսաստվածների այդպես բաներից, այդ քարե արծաններից միայն գլուխները մնացած, ինչ որ վայր է, դա կարող է եւ շատ հայտի է, ուղղակի ներող կգրեք, ես հիմա անունը չեմ հիշում, այնտեղ էլ չեմ եղել, էլի, եւ չեմ ուսումնասիրել երբեք այդ թեման։ Եվ որ դուք ուղակի ապացարցակ անտեղյակ մարդ եք, բայց ուղակի նայում եք այդ գլուխներին, եթե դուք նուրբ ընկալում ունեք, դուք ամիջապես զգում եք, որ այդտեղ շատ մեծ քարակությամբ հզորություն կա։ Եվ ուրեմն այդպիսով կիսաստվածներին խոնարհումը, ինքը ինչպես մենք տեսանք երրորդ գլխում, դա բավականին լուրջ երևույթ է, եւ արիացիները իրենք համարում էին, որ այդ կիսաստվածները իրենք ապրում են դրախտային մոլորակներում, եւ այդտեղ կան կիսաստվածներ, որոնք այո, իրենք պատասխանատու են ամբողջ նյութական աշխարհում, տվյալ դիեզերքում, կներեք, տվյալ դիեզերքում, այսպես գործընթացների համար։ Ընդ որում իրենք պատասխանատու են ուրեմն 4 տարերքների համար, իրենք պատասխանատու են կյանքի պայմանները ապահովելու համար, այսինքն բնության ամեն մի մոլորակի բնության համար, այդտեղ ապրում են համապատասխան կենդանի էակներ, որոնք իրենք մարմիններ ունեն, որոնք համապատասխանում են այդ մթնոլորտին, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ну, կան նույնիսկ, ասենք, մահվան կիսաստվածը, որը ինքը որոշում է, թե ում ժամանակն է արդեն լքել այս ներկա կյանքը եւ անցնել հաջորդ կյանք, ինչ պայմաններում այդ անցումը պետք է կատարվի եւ այլն։ Եվ ուրեմն մենք տեսանք, որ իսկ հոգեբանական տեսանկյունից պետք է հասկանանք, որ հոգևոր աշխարհը ինքը խիստ տարբերվում է նյութական աշխարից,
որովհետև հոգևոր աշխարհը ինքը հոգեբանական տեսանկյունից հենված է գիրագույն աստծո ազնվորության եւ նրան շրջապատող նվիրալների մաքուր սրտի վրա, այսինքն նրանց մաքուր սիրո անշահախնդիր մաքուր սիրո վրա։ Մեզանում մաքուր սիրո գաղափարը ինքը շատ է արծացվում, հա, եւ բավականին էժանագին է դարձել այդ գաղափարը, որովհետեւ ամեն մի դեռ որ նյութապես պայմանավորված էակ, ինքը կարող է հայտարարություն անել, որ ինքը մաքուր սեր է զգում, եսի միջի անում։ Մենք պետք է մենք դες հետ կամաց-կամաց կտեսնենք, թե ինչպիսի բարձր պահանջներ ունեին արիացիները, կամ ինչպիսի բարձր ստանդարտներով էին արիացիները քննարկում ընդհանրապես այդ թեման, մաքուր սիրո թեման։ Նյութական աշխարհը ինքը արիացիների կողմից նկարագրվում է որպես նախանց կենդանիակների, ուրեմն բան ապրելավայր, որտեղ նախանց կենդանիակները իրենց հնարավորություն է տրվել, ընդ որում մենք ձեզ հետ երրորդ գլխում տեսանք, որ չկա արիացիների կատարմամբ, չկա ոչ մի անեծք, չկա ոչ մի ատելություն, աստծոն հարիր պահվածք կա, որտեղ գլխավոր գաղափարը ինքը կանոնում է նրանում, որ այն կենդանիակները, որոնք իրենք չեն համաձայնվում այն իրականության հետ, որը ստեղծել է Աստված հոգևոր աշխարհում, դա հիմնականում տեղի է ունենում այն պատճառով, որ իրենք չեն բավարարվում այն դիրքից, որը իրենք ունեն հոգևոր աշխարհում, եւ իրենք ցանկություն են ունենում, ցանկություն չեն ունենում, այսպես ասենք, ավելի ճիշտ, ապրել հոգևոր աշխարհում եւ ենթարկվել Աստծո կամքին, թե իրենք ինչ տեղ ու դիրք պետք է ունենան յութական հոգևոր աշխարհում։ Այդ ժամանակ գերագույն աստծո անձնավորությունը, որպես մեծահոգի անձնավորություն, շատ հանգիստ պայմաններում կենդանիակներին ասում է, խնդրեմ, եթե դուք չեք ուզում ինձ հետ ապրել, ես կստեղծեմ հատուկ տարածք, որը կոչվում մենք կոչում ենք նյութական աշխարհ, կստեղծեմ այդ տարածքը, եւ այն բոլոր նրանք, ովքեր որ չեն համաձայն չեն իմ պատրաստած աշխարհին, հա, կգնանք այնտեղ եւ կփորձարկենք ձեր գաղափարները։ Մենք քննարկեցինք դες հետ, որ դրա հետևանքով աշխարհը ինքը, եւ որ ամեն մեկը հետաքրքրված է նրա մեջ, որպեսի բանել, այսպես առավելություն ունենա ուրիշ կենդանիակների հանդեպ, ինչի համար էլ որ ինքը հոգևոր աշխարհից դուրս է եկել, որպեսի հենց այդ առավելությունը դրսևորի, հա։ Եվ ուրեմն, երբ որ ազնվորությունը ինքը այդպեսին է, այդտեղ շատ պարս հասարակ ուրեմն գաղափարներ են առաջ գալիս, որ խնդրեմ, սած ձեր տարածքը բոլոր իրար նմաններով հավաքվեք այնտեղ եւ տեսեք, թե ինչ է ստացվում։ Արդյունքում մենք տեսնում ենք, որ կենդանիակները սկսում են մեկ-մեկու հանդեպ սիրոփոխարեն զգալ նախանձի հիմքի վրա ապելություն եւ տրփանքի հիմքի վրա, այսինքն վայելելու պերսպեկտիվայով, հա, տրփանքի հիմքի վրա, ուրեմն կապվածություններ զարգացնելով կենդանիակները կորցնում են իրենց բանը, ասեք, արդարությունը, հա, եւ աշխարը ինքը լցվում է դաժանությամբ, լցվում է ուրեմն ամեն տեսակի վատ արարքներով։ Եվ դառնում է տարապանքով լի մի վայր։ Գերագույն աստծո ազնվորությունը նյութական աշխարհի համար նախատեսում է իր խորհուրդները, որպես ամենաիմաստուն ազնվորություն ինքը հասկանում է, որ այն կենդանիակները, որոնք իրենց հիմք են վերցրել նախանձը, այդ կենդանիակները իրենք չեն կարողանալու պահպանել իրենց երջանկությունը, որը իրենք ունեին հոգևոր աշխարհում, երբ համաձայն էին գերագույն աստծո ազնվորության կարծիքի հետ։ Այս հանգամանքը ինքը դրդում է սիրով լցված գերագույն աստծո ազնվորությանը, որպեսզի ինքը յուրական աշխարհում ապրող կենդանեակներին մեկնի իր օգնության ձեռքը։ Այս օգնության ձեռքը ինքը մեկնվում է դրա համար, որպեսզի այն կենդանեակները, որոնք եկան յուրական աշխարհ, կարողանան ճիշտ կազմակերպել իրենց գոյությունը, որպեսզի իրենք կարողանան ուրեմն զարգանալ։
Որպեսզի կարողանան զարգանալ, որպեսզի կարողանան երջանիկ լինել նյութական աշխարհում հիմա էլ։ Մենք տեսանք, որ Տեշի Կրիշնան ինքը բացատրեց, ասեց, եւ Գերագույն Աստծո ազնվորությունը, ստեղծելով ուրեմն նյութական աշխարհը, տվեց մարդկությանը խոնարհումը անգիստ աստվածներին եւ ասաց՝ կատարեք զոհագործություններ եւ եղեք երջանիկ։ Այսինքն Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը երջանկություն ցանկացավ նյութական աշխարհում ապրող կենդանեի ախտերին, բայց մյուս կողմից էլ գիտեք ինչպես էլի, բավական չի, որ ինքը ցանկանա երջանկություն։ Ինքը կենդանեի ախտերին տվել է ազատություն, եւ նախանձի հիմքը ունեցող կենդանեի ախտերը իրենք չեն կարող կառուցել այնպիսի հարաբերություններ, որոնք կլինեին երջանիկ։ Էգոիստ կենդանեի ակտերը, ես դա չեմ հոգնում ամեն անգամ կրկնելուց, հա, իրենք պատրաստ են ցանկացած տեսակի դաժանությամբ, եւ մեր ժամանակակից աշխարհը ինքը լի է այդ դաժանության օրինակներով, չէ՞, որտեղ ասենք մենք ոչ մի կարիք չունենք էլի դիմել կամ չէ փիլիսոփայել, որպեսզի դա հասկանանք։ Մեր ժամանակակից աշխարհը ինքը լի է դաժանությամբ։ Եվ ուրեմն կենդանի ակտերը իրենք այդ դաժանության հիմքի վրա մեկ-մեկ ու տարապանք ենք պատճառում, եւ աշխարհը այսպիսով լցվում է տարապանքով։ Ինչու է հոգեբանական հիմքը նա է, որ կենդանի ակտերը իրենք պատրաստ են լինում, հասկանում եք, իրենք պատրաստ են լինում փորձեր կատարել լինել երջանիկ այն պարագայում, երբ որ իրենք բան են, ասեք, այն պարագայում, երբ որ իրենք ուրեմն տարապանք են պատճառում ուրիշ կենդանի ակտերին։ Եվ այսպես մենք տեսանք, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը առաջարկում է համագործակցության սկզբունքը։ Գաղափարը կանում է նրանում, որ նյութական աշխարհում ապրող նախանձ եւ էգոիզմի վրա հենված կենդանի ակտերը կարող են լինել երջանիկ, միևնույնն է, հենվելով Գերագույն Աստծո ազնվորության վրա։ Ինչու՞, իրականում ասենք մենք ստանում ենք այնպիսի մի պատկեր, չէ, որտեղ որոդի թվում է, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ազատություն տվեց կենդանի ակներին անել ինչ իրանք ուզում են, բայց մի հատ ֆունկցիա կա, որը ինքը պահեց իրեն։ Որն է այդ ֆունկցիա? Դա վերջում արդյունք տալն է։ Այսինքն ինքը նյութական աշխարհ կառուցեց այսպես, որ սկզբում դուք անում եք ինչ ուզում եք, վերջում ստանում եք ձեր արածի արդյունքները, որտեղ հիմնակարը հոգեբանական դաստիարակման խնդրի լուծումը տալու համար հիմնակարը կայանում է նրանում, որ կենդանիակը ինքը պետք է ստանա այն տարապանքը, որը ինքը պատճառել է ուրիշ կենդանիակներին իր ցանկությունները կատարելու ընթացքում։ Եվ սա ուրեմն նյութական աշխարհի ամենագլխավոր օրենքն է, որը քրիստոնյաները իրենք մի նախադասությունով ասում են՝ ինչ ցանել ես, այն էլ հնձելու ես։ Եվ այդ գաղափարի մեջ կա, այո, ամբողջ նյութական աշխարհի բոլոր օրենքների գումարը, ամեն մեկը ինչ ցանում է, այն հնձում է։ Ուղղակի մենք այդ օրենքի կիրառումը չենք կարողանում նկատել, եթե չենք ընդունում վերամարմնավորման գաղափարը։ Այսինքն, եթե չի ընդունվում վերամարմնավորման գաղափարը, չի լուծվում երկու հարց։ Առաջի հարցը դա նա է, թե որտեղից է առաջանում իծնե տարապանքը։ Այսինքն ինչպես է որոշվում, մենք դա շատ ենք քննարկել, ինչպես է որոշվում, որ ինչ-որ մեկը պետք է լինի ծնվի գեղեցիկ, ինչ-որ մեկը տգեղ, ինչ-որ մեկը պետք է ծնվի ստրկատիրական դարաշրջանում վերջի ստրուկը, հա, իսկ ինչ-որ մեկը պետք է ծնվի ոսկե դարաշրջանում արքայական ընտանիքում։ Այդ դա ինչպես է որոշվում, ինչպես է որոշվում ով պիտի ծնվի որդ, ինչպես է որոշվում ով պիտի ծնվի մարդ, չէ, որովհետև եթե մենք այդտեղ գենետիկան, չգիտեմ, տեսակներն ենք բանանում, որ բնությունը ինքն իրան, միևնույնն է, այդտեղ իմաստ չկա։
աթեիստական տեսանկյունից, եթե մենք ընդունում ենք աթեիստական գաղափարը, մենք կարող ենք հասկանալ, թե նյութական աշխարհը ինչպիսի կառուցվածք ունի, բայց երբեք չենք կարողանա պատասխանել այն հարցին, թե ինչի համար գոյություն ունի այս աշխարհը, բնությունը ներառյալ։ Բայց այդ հարցի պատասխանը մարդը մշտական ձգտում է ստանալ, ինչու, որտեվ ինքը բանական էակ է, հա։ Հիմա, սիրելիներս, ուրեմն այս ամեն ինչը հաշվի առնելով, պետք է հասկանանք, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը չի խանգարում կենդանիակներին, ինքը ասում է, գործեք ինչպես ուզում եք։ Ես ասում էի, որ երջանկության կարելի է հասնել մաքուր սիրո հիմքի վրա։ Երբ որ դուք պատկերավոր ասած, երբ որ ես ձեզ արարեցի, իսկ իրականում կենդանիակները ուղղակի Գերագույն Աստծո ազնվորության անբաժանելի մասնիկներն են, եւ դա նշանակում է, որ իրանք հավերժեն, եւ դա նշանակում է, որ իրանք երբեք չեն արարվել, հա, շատ կարեւոր գաղափար է, որ մենք ոչ թե Աստծո կողմից ստեղծված տիկնիկներ ենք, որ ինքը ինչ-որ նպատակ ոչ հասկանալի նպատակներով ձանձրույթից երևի ստեղծեց, ինչպես դա դուրս է գալիս հին կտակարանով, չէ՞, այլ արիացիների պնդմամբ մենք հենց Գերագույն Աստծո անձնավորության անբաժանելի մասնիկներն ենք, հա, եւ հենց դրանով է որոշված, թե ինչքան ինքը անշահախնդիր է վերաբերվում մեզ, որտեղ մենք բոլորս հավասարապես նրա մասնիկներն ենք, հա, եւ ինքը ասում է, ես ասում էի, հենվեք սիրո վրա, եւ դուք սիրո համար ունեք բոլոր տվյալները, որովհետեւ բոլոր այն ազնվորությունները, ովքեր իմ անբաժանելի մասնիկներն են, իրենք ունեն կատարյալ բնություն, եւ իրենցից ամեն մեկը դուք ներառյալ արժանի են սիրո։ Այստեղ միակ խնդիրը կանում են այդ դիրքերի մեջ, երբ որ մենք ասում ենք բազմազանություն, մենք անպայման խոսում ենք դիրքերի տարբերության մասին։ Եվ հենց այդ դիրքերի տարբերությունն է, որ ըմբոստություն է առաջացնում։ Հասկանում եք։ Եվ ուրեմն Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը տրամադրում է նյութական աշխարհը, ասում եք, դուք ինչի հիմքի վրա եք ուզում հարաբերություն կառուցել։ Եվ այդ էակտերն ասում են, մենք ուզում ենք գիտակցել, որ մենք ազատ ենք ինքներս մեզ համար ճանապարհ հարթել, եւ ազատության մեջ ցանկացած կարևոր չի գիսաստվածների, մարդկանց, դեմոնների, կենթանիների, որտեղ ուզում են լինենք, որ մարմնի մեջ ուզում են լինենք, չէ՞։ Ուրեմն եւ բան ուզում ենք բանանել, իրականացնել, հա, մեր սեփական ճիճերի հիմքի վրա, տեսնել, թե ես ինչ կամ մենք ինչ կարող ենք լինել։ Գերագույն Աստծո ազնվությունն ասում է, օքեյ, սա ձեր նյութական աշխարհը, գնացեք եւ փորձեք ձեր ուժերը։ Բայց եթե որ դուք կհասկանաք, որ ոչ թշնամանքի, ոչ բանի, ասեք, ոչ ուրեմն կրքերի հիմքի վրա դուք երջանկության չեկաք, կամ երջանկության եկան ձեզանից հատուկ ընտերը, չէ՞, իսկ աշխարհը, որտեղ ես, որը ես եմ ստեղծել, այնտեղ երջանիկ են բոլորը։ Եթե դուք կարողանաք էգոիզմի հիմքի վրա ստեղծել նույնպես այնպիսի աշխարհ, որ բոլորը լինեն երջանիկ, ես իմ որոշումը կփոխեմ։ Ամեն մեկը կարող է զբաղեցնել այն դիրքը, որ դիրքը, որ ինքը ուզում է։ Եթե դա ձեզ հաջողվի, խնդրեմ։ Բայց եթե չհաջողվեց, ես չարամիտ չեմ։ Եվ ոչ էլ բան ող կուտակող, հա, ես շատ մեծահոգությամբ կներեմ ձեզ ձեր սխալները եւ կառաջարկեմ ձեզ այն, ինչ որ մենք կոչում ենք կրոն, այսինքն կառաջարկեմ ձեզ իմ կարծիքը, թե եթե նույնիսկ դուք էգոիստներ եք, հա, ինչ պետք է, այ դուք ինչպիսի հիմքի վրա պետք է շփվեք իրար հետ, որպեսզի լինեք երջանիկ։ Ինչ է առաջարկում Գերագույն Աստծո ազնվորությունը։
Վերջի տեքստը 30-30-րդ տեքստեր եւ այսօր մենք ձեզ հետ ընդերցում ենք 3-րդ գլխի 31-րդ տեքստը։ Նրանք, ովքեր կատարում են իրենց սպարտականությունները, ամբողջ հավատով եւ առանց նախանձի, հետեւելով իմ հրահանգներին, ազատվում են կարմայի կամ պտղաբեր գործունեության ստրկության ճիրաններից։ Հա։ Ուրեմն գնում ենք հակառակը։ Ստրկության նյութական աշխարհում ստրկության ճիրաններում են հայտնվում նրանք, ովքեր առանց չունեն հավատ եւ նախանձի հիմքի վրա չեն ընդունում Գերագույն Աստծո անձնավորության խորհուրդները։ Հա, եւ հետեւաբար ոչ մի հակում չունեն կատարել պարտականություններ։ Այս պարտականությունների գաղափարը ինքը կարմա յոգայի հիմքն է։ Հա, այսինքն մենք կարող ենք տեսնել, մենք դա բազմիցս էս այդ նույնպես քննարկել ենք, չէ, որ ցանկացած կրոնականություն ինքը առաջին հերթին առաջարկում է, ուրեմն, բարոյականության օրենքները։ Չէ՞։ Առաջին հերթին առաջարկում է բարոյականության օրենքները, հետո նոր սկսվում է խոսակցությունը, հոգու մաքրագործման, արդեն ինքը բարոյականության օրենքները իրենք մաքրագործում են կենդանի էակի կեղծ եսը։ Ինչ է նշանակում կեղծ ես։ Արացիներ իրենք ասում են, կենդանի էակը, նյութական աշխարհում ապրող կենդանի էակները ունեն երկու մարմին։ Մեկը դա հոգևոր մարմինն է, որի հետ ոչ մի բան չի եղել։ Այդ հոգևոր մարմինը հիմա էլ հոգևոր աշխարհում է։ Այմենք էստեղ ձեզ են զրուցում ենք, մեր հոգևոր մարմինները հենց հիմա հոգևոր աշխարհում են։ Մենք ներկա ենք, ուրեմն, նյութական եւ կենդանիակը ունի նյութական մարմին, որը իրականում նման է, մենք դա ձեզ հետ քննարկել ենք, ես օրինակ եմ բերում բան ֆիլմը, չերաննա, Ավատար, Ավատար ֆիլմը, հա, ուակի այնտեղ անպայման ինչ-որ մեխանիկական միջոցներով էին կապում այդ զուգահեռ աշխարհին, Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը շատ ավելի հզոր գիտատեխնիկական հնարավորություններ ունի, եւ իրան այդպիսի կոպիտ բաներ պետք չեն։ Մենք ձեզ հետ դեռ Աստծո կամոք եւ ձեր ցանկությամբ, եթե շարունակենք քննարկել Շրիմադ Բագավատամը, ապա դուք այնտեղ կտեսնեք, որ Շրիմադ Բագավատամը ինքը բանալանում էլի, այնտեղ նկարագրում է, որ կենդանիակը, այսինքն հոգին, ինքը նույնացնում է իրեն նյութական մարմնի հետ։ Նյութական մարմինը ինքը կառուցվում է տարերքներից, հա, եւ գիտակցությամբ կենդանիակը ինքը գտնվում է նյութական մարմնի մեջ եւ կենդանացնում է այդ մարմինը։ Այդ մանրամասները մենք հետագայում կքննարկենք, հա, հիմա մեզ համար կարևորը այսպես գլխավոր գաղափարներն են։ Եվ երբ որ կենդանիակը ինքը ընդունում է կրոնականություն, այսինքն աստո կամքը, չէ՞, տեսեք, ինքը ուներ երկու մակարդակ, երկու հնարավորություն առանց աստո։ Այսինքն, այստեղ մենք տեսանք, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը առաջ է քաշում կարմա յոգայում, ինքը առաջ է քաշում գործունեության կատարելությունը։ Եվ մենք այս գլուխը ուսումնասիրելուց պետք է հասկանանք, որն է գործունեության կատարելությունը։ Ինչն է համարվում գործունեության կատարելություն։ Այն գործողություններն են կատարյալ, որոնք իրենք վերջնականում կենդանեակին բերում են երջանկություն։ Եթե չի կատարվում այդ ամենագլխավոր պահանջը, դա նշանակում է, որ մենք ինչ-որ բան անում ենք Աստծո կամքին հակառակ։ Որովհետև Աստված ինքը մեզ այդ բանի էլի պարտականությունները կատարելու բանը առաջարկում է, որպես դեպի երջանկություն բանալին։ Հասկանում եք, սիրելիներս, չէ՞։ Ուրեմն այսա գործունեության կատարելությունն է հիմա այստեղ քննարկվում։ Եվ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը Արջունայի հետ խոսելուց, որը տրանսենդենտալիստ էր, առաջ է քաշում այս գաղափարը,
որ գործունեությունը ինքը կատարյալ է, երբ որ պտուղները նվիրվում են Աստծուն։ Եվ սա ամենակարևոր բանն է, որը մենք պետք է հասկանանք, ինչ է նշանակում գործունեությունը, գործունեության պտուղները նվիրել Աստծուն։ Ընդհանուր գաղափարը կայանում է նրանում, որ ցանկացած, այդ ցանկացած գործողություն ինքը բերում է ինչ-որ արդյունքի։ Այստեղ մենք կարող ենք տեսնել, որ գործողությունը ինքը լինում է երկու տեսակի՝ կամավոր կամ կարգավորված։ Կամավոր գործողությունը, սովորաբար կենդանիակը ինքը կատարում է զգացմունքների, էմոցիաների ազդեցության տակ։ Այդպիսի գործողությունները իրենք միշտ բերում են քաոսի։ Քաոսի մեջ, հազվագյուտ մարդիկ կարող են լինել երջանիկ։ Դե, հիմնականում քաոսը ինքը որտեվ քաոսը արդեն իսկ նշանակում է, որ բոլոր այդ հասարակության բոլոր անդամների կյանք մտնում է անհանգստություն։ Անհանգստությունը չի կարող երջանկության հիմք լինել։ Երջանկության հիմքը, այ ամենակարևոր հիմքը, դա նա է, որ կենդանիակը ինքը պետք է լինի, այս տնավարի խոսք ասեմ էլի, արխային։ Հասկանում եք։ Եվ հիմա, ուրեմն, այդ կակամայական գործողություն, որը կատարվում է էմոցիաների ազդեցության տակ, դրա ատելության կամ կապվածությունների, հա, եւ այդ երկու գործողություններն էլ իրանք բերում են, ուրեմն, բան, քաոս։ Երկրորդը դա մտածված գործողություններն են։ Այսինքն, երբ որ ազնվորությունը ինքը նստել է, մտածել է, և եկել է ինչ-որ մի հատ եզրակացության և կատարում է կարգավորված գործողություններ, չէ՞։ Այս կարգավորված գործողությունները, չէ՞, իրանք իրանց հերթին կարող են, այսպես էլի, կարգավորված գործողությունը ինքը քաոսի փոխարեն բերում է սիստեմայի։ Ուրեմն, էմոցիաների, այսինքն ատելությունների և կապվածությունների հիմքի վրա ստեղծվում է քաոս, որը ինքը պարզ է, որ տառապանքի բան է։ Հիմա, եւ կա մտածված գործողություններ։ Մտածված գործողությունները միշտ բերում են սիստեմայի։ Ամբողջ խնդիրը կանգնում է նրանում, թե ինչ սիստեմայի։ Հիմա, այ կարգավորված գործողությունները, այսինքն մտածված գործողությունները միշտ բերում են ինչ-որ մի սիստեմայի։ Արիացիներն իրենք ասում են, նյութական աշխարհը երեք գոյավիճակների ազդեցության տակ է։ Եվ դա նշանակում է, որ կարգավորված, այսինքն մտածված գործողությունները իրենք կարող են բերել երեք տեսակի սիստեմաների։ Առաջի սիստեման դա, ուրեմն, բանն է, ստրկության սիստեման է, կամ բան էլի, սահմանափակող օրենքների, բռնության։ Տեսեք, թվում է, բռնությունը դա տգիտության գոյավիճակ է, կամ թշլամանք է, եւ այլն, դա, եւ այդտեղ պիտի քաոս առաջանար։ Ոչ, ինքը կարող է լինել, տգիտությունը ինքը կարող է լինել մտածված, եւ տգիտության գոյավիճակի ազդեցության տակ կենդանիակները, երբ որ մտածում են, թե մարդկային հասարակությունը ինչ բան, ինչ օրենքների ենթարկեցնեն, իրանք ստեղծում են ստրկատիրական հասարակության օրենսդրություն։ Հա, որտեղ է արտահայտվում տգիտության գոյավիճակը, որտեղ է արտահայտվում թշնամանքը, այդտեղ, որ մի մարդը իրան թույլ է տալիս մյուս մարդին համարել իր առարկան։ Ինչն է այդտեղ իրականացվում։ Նյութական աշխարհում մենք բոլորս ուզում ենք ինչ որ կարևոր դեր կատարել։ Հա, եւ հիմա այսպես։ Եվ ինչքան ավելի քիչ ենք արժանի այդ կարևոր դերին, այդքան ավելի շատ ենք կարիք ունենում բռնանալ մեր շրջապատին, որպեսզի իրանք ստիպված լինեն ընդունել մեր առավելությունը։ Այսինքն, այդ առավելությունը կարելի է պարտադրել բռնի ուժով, եւ դա ստրկատիրական հասարակություններն է։ Եվ այնտեղ բարձր խավերում
ծնվում են ոչ թե նրանք, ովքեր ինչ-որ բարձր իրականացում ունեն, կամ իսկ իրոք էլիտար հոգեբանություն ունեն, ուղղակի հակառակը, իրանք այդ ամեն ինչը չունեն։ Եվ եթե ամեն ինչ լիներ արդար, ոչ մեկ իրանց մեջ չեր ընդունելու առաջնորդի իրավունք, այսինքն առավելություն ունեցողի իրավունք, դրա համար իրանք դիմում են բռնության։ Եվ շատ դեպքերում, լինելով, գիտեք, որ ասենք էլի, դիմենք գլադիատոր ֆիլմին, հա, այ լինելով այնտեղի Ցեզարի նման որդ, հա, ոչնչացնում են, այդպիսի բան համենայն դեպս գոնե, այսպես էլի, արի բնություն ունեցող տղամարդուն։ Հասկանում եք, եթե որ կարելի այնքան ոչնչություն ունենալ, որ մարդուն ձեռքերից կախել, գալ դանակով, դանակը խրել կողքը թունավորված, հետո կանչել արենը, ասել դե մարի կրվենք, թող ժողովուրդը տեսնի, թե ես ոնց եմ քո ախից գալիս։ Այդի աստվածամերժության դարաշրջանի բնորոշ հոգեբանությունն է։ Եվ դա այդ տգիտության գոյավիճակին է, երբ որ ազնվորությունը ինքը գիտի, որ ինքը արժանի չի։ Ու դրա համար ամեն տեսակի այլանդակ եւ ցածր գործողությունների է դիմում, որպեսի զբաղեցնի այն տեղը, որը ինքը իրականում իրավունք չունի զբաղեցնելու, բռնի ուժով պարտադրելու։ Ուրեմն տեսեք, մտածված գործողություններ են, բայց տգիտության մեջ ստեղծվեց սիստեմա, բայց այդ սիստեման ստրկատիրականներ կամ սահմանափակող օրենքներով։ Երկրորդը դա ուրեմն բանի մտածված, նորից մտածված սիստեմա է, բայց այդ սիստեման արդեն մտածում են կրքի մեջ, կրքի գոյավիճակի ազդեցության տակ գտնվող կենդանի էակտերը։ Իրանք ստեղծում են մրցակցման դաշտ, եւ դրանք այսպես կոչված դեմոկրատական երկրներ կամ Միացյալ Նահանգների ազատ աշխարհ։ Հա, հիմա եւ երրորդը, հա, ազատ աշխարհը ուրեմն էստեղ մրցակցության աշխարհ է, ով իր տվյալներով ավելի կարողանում է բարձր դիրք գրավել, տվյալները իրանք դեռ լրիվ չեն, որտեւ եթե մարդիկ ընդունում են միայն տվյալները, չէ, ապա դա արդեն առաքինության գոյավիճակ է, մենք հիմա դրա մասին կխոսենք, չէ։ Հիմա տեսեք, այն որ մարդիկ իրենք կենդանիակներ իրենք մտածված ստեղծեցին բռնության հասարակություն, այսինքն ոչ մեկ մեծամասնությունը չի կարող երջանիկ լինել, եւ ինչ որ արատավոր մի փոքր խումբ պարտադրում է մնացած բոլորին ընդունել իրենց որպես այդ տեր, այսինքն աստված։ Հետագայում այդ ազնվորությունները, այսինքն սիստեման ինքը կարող է շատ երկար գոյություն ունենալ, ինչի համար, որովհետև այդ սիստեմայում ծնվելու համար լիքը կենդանի ակտեր կան, որոնք իրենք նախատեսված են այդ սիստեմայի մեջ ծնվելու եւ այդ փորձը ապրելու։ Հասկանում եք, չէ՞։ Եվ դրա համար ինքը սիստեման ինքը կարող է լինել հարատև, եթե մարդիկ իրանք չեն հասկանում, թե յուտական աշխարհը ինքը ինչի համար է արարված ընդհանրապես, չէ՞։ Իրենք մտածում են այսպես, որ եթե Աստված կա, ինքը ոնց թույլ տվեց, որ ստրկատիրական բան լինի։ Բայց այն դրա համար էլ թույլ տվեց, որտեղ սկսվեց Աստվածամերժության դարաշրջանը, եւ սկսեցին ծնվել այնպիսի հոգիներ, որոնք իրենք այդ իրականությանը իրականում արժանի էին։ Հասկանում եք, իրենք արժանի էին այդ իրականությանը, որտեւ այնտեղ պիտի յուրահատուկ փորձ անցնեին իրենց զարգացման մեջ։ Իսկ դրանք կենդանի ակտեր են, որոնք այս կամ այն կերպ այդ գաղափարն են կամ հիմա ունեն եւ իրանք տեր են կամ ունեցել են եւ հիմա պատասխան են տալի եւ ստրուկ են։ Հասկանում եք, այդ ստրկության մեջ ընկնելը, եթե ինքը միշտ խոսում է անցյալ կյանքից եկած, ուրեմն խնդիր, առաջացած խնդիրների մասին, չէ՞։ Ուրեմն մենք ինչ ասեցինք։ Մենք ասեցինք, որ երկու բան չի կարողանում հասկացվել, եթե չի ընդունվում վերածննդի գաղափարը։ Առաջինը դա նաև է, որ կենդանիակը ինքը
Պարզ չի, թե ինչու է տարբեր պայմաններում ծնվում։ Տեսեք, իբր մենք վերածնունդի գաղափարը հասկանում ենք, մենք ինչքան հեշտ ենք ընդհանրապես մտնում ցանկացած դարաշրջան։ Հասկանում ենք, թե այդ դարաշրջանում որ կենդանի արտերն են ծնվում։ Չենք ունենում այդ անարդարության հասկացողությունը, որովհետև հասկանում ենք ժամանակի ընթացքը։ Մենք հասկանում ենք, թե դա ինչ ժամանակ էր, թե այդպիսի հասարակությունները ինչու տեղի ունեին, այդ հասարակությունների մեջ ապրող կենդանիակները ինչ փորձ պիտի անցնեին։ Հասկանում ենք։ Եվ երկրորդը դա նա է, որ մենք չենք տեսնում մի կյանքի սահմաններում մենք այդ օրենքը, որը հայտարարում ենք, որ ինչ ցանես նա կհանձես, մենք չենք տեսնում։ Եթե մենք հասկանում ենք մեր վերածննդի, ընդունում ենք վերածննդի գաղափարը, չէ՞, ուրեմն այդ թե որտեղից կենդանիակը մտավ այս իրականության մեջ եւ դեպի որ իրականություն գնաց հիմա, մենք հասկանում ենք։ Հա, եւ այդ ազնվորությունները, որոնք իրենք իրենց էլիտար են համարում, չէ՞, իրանք հետո, մահից հետո, իրանք լավ գիտեն, թե իրենք որտեղ են գնում, ինչերի մեջով են անցնում, թե հետո ոնց են այդ նույն ստրկատիրական հասարակությունների մեջ, հիմա էլ արդեն իրանք որպես ստրուկ ծնվում, հա, բրջում սենց էլի, սկզբում արքա, հետո միանգամից ստրուկ, այ որ այդ падենյան լինի, որ ինքը մի կյանքի ընթացքում այդ դա իրականացնի, թե ինչպես էին զգում իրան բոլոր նրանք, ում ինքը դաժե մարդու տեղ չեր դնում, երբ որ արքա էր։ Կարման ինքը շատ բարդ թեմա է։ Հասկանու եք։ Հիմա տեսեք սիրելիներս, չէ՞։ Ուրեմն այսաք բանն է, տգիտության գոյավիճակի մեջ։ Հիմա կրքերի մեջ, ինչպես մենք ասեցինք, կենդանի արտերը իրար հետ մրցակցելու դաշտ են ստեղծում։ Դեմոկրատիա, միացյալ նահանգներ։ Հա՞։ Միացյալ նահանգներում դեմոկրատիա չի, միացյալ նահանգները ազատ աշխարհ է, ազատ մրցակցության աշխարհ է։ Հա, այնտեղ մարդու օրենքներ, բան չոր, այդքան պաշտպանված չեն, էլի։ Մարդու օրենքները պաշտպանված են մանում եվրոպական երկրներում։ Արժանապատվությունը, այսպես, մարդու արժանապատվությունը այնտեղ է պաշտպանված։ Հա, հիմա տեսեք սիրելիներս, չէ՞։ Ուրեմն իրականում ասենք, երբ որ նայում ենք, մենք տեսնում ենք, որ բան այդ այդպիսի ազդավորությունները, որոնց հիմքը դա, ինչ են շարակում կրկոտները, նրանք, ովքեր իրավունք են ուզում ազատ բավարարելու իրենց զգայարանների պահանջները։ Հա, այդպիսի ազդավորությունները իրենք հակում չունեն բան անելու, էլի, եթե կապված են, իրենք կարևորում են, որ դիմա իրաց այո, որ իրանք կապված են, իրենք կարևորում են, որ այդ ազդավորությունը լինի երջանիկ։ Բայց եթե կապված չեն, իրանց համար բացարձակ մեկ է, երջանիկ կլինի, դժբախտ կլինի, ինչ կլինի, ոչ մի կապ չունի բաբշե։ Հասկանում եք։ Եվ ուրեմն այդտեղ էլ կառուցվում է այնպիսի հասարակակ, որտեղ ամեն պահի ինչ-որ մեկը երջանիկ է, ինչ-որ մեկը տարապում է։ Հիմա եւ վերջը գալիս է առաքինությունը, այսինքն գալիս են այն կենդանեակները, որոնք իրենք տարապանքի հետևանքով, որտեղ առաջի հերթին հոգևոր դաշտում հայտնվում են նրանք, ովքեր տարապել են։ Հա, Տեսի Քրիստան դեռ կասի այդ տեքստը, 4 տիպի մարդիկ են դիմումից։ Նրանք, ովքեր տարապում են, նրանք, ովքեր բան են, ասեք, ովքեր փորձում են պահպանել իրենց բարեկեցությունը, նրանք, ովքեր հետաքրքրասեր են, եւ նոր միայն վերջում նրանք, ովքեր փնտրում են ճշմարտությունը։ Եվ այդ ճշմարտության մեջ կան երկու տիպի մոլորվածներ։ Հա, եւ առաջի տիպի մոլորվածները դրանք իմ պերսոնալիստներն են, որոնք մտածում են, որ վեշտակետում իրանք ոչ թե անձնավորություն են, այլ մի հատ անիմաստ լույսի կտոր։ Հա, ես միշտ զարմանում եմ, էլի, որ հոգեբանության տեսանկյունից ոչ կարող է անհատականությունը ինքը այնպիսի պրակտիկա ընդունի,
որով ինքը գնալու է փաստացի դեպի ինքնասպանություն, որտեղ ինքը վերացնելու է իր անհատականությունը։ Հիմա եւ ուրեմն, չէ, այն նրանք արդեն ովքեր հաշվի են նստում Երագույն Աստծո ազնվորության հետ, Երագույն Աստծո ազնվորությունը ինքը ասում է. դուք էլի կարող եք դինել էգոիստ։ Միակ բանը, որը ձեզ հնարավորություն կտա, որպեսզի դուք կարողանաք երջանիկ ապրել, դա դա է, որ դուք պիտի հասկանաք, որ նյութական աշխարհում, եթե արդյունք տվողը ես եմ, այս այն է, որ դուք արդեն բան եք, հոգևոր դաշտի հետ ինչ-որ կապ ունեցող եք, եւ որ հասկանում եք, որ արդյունքը տվողը ես եմ, դուք էլի էգոիստ եք, էլի ձգտում եք առավելության, բայց դուք արդեն հասկանում եք, որ իրար կոկորտ կրծելու կարիք չկա, որ եթե ես համարեմ, որ դուք դրան արժանի չեք, դուք կարող եք 100 հատ կոկորտ կրծել, ձեր նպատակին միևնույնն է չհասնել, վերջում էլ այդ 100 կտրած կրծած կոկորտի համար պատասխան տալ կոպիտ ասած դժոխքներով։ Հասկանում եք, եւ այդ առաջի կրոնակալությունը, կարմա յոգան, դա այն ազդավորություններն են, որոնք իրանք ընդունում են, որ արդար արդյունքը բաժանող կարող է լինել միայն Աստված, նույնիսկ ոչ կիս Աստվածները, նրանք էլ չեն կարող լրիվ արդար, նրանցից ամեն մեկը կարող է արդար լինել, ոնց որ իրա կոպիտ ասած իրա մասով, հասկանում եք։ Հիմա կներեք, տեսեք, այսինքն ասես հոտ վխտ, ինչ ունենք մտնելուց, եթե մենք ունենք ատողների հասարակություն, գորոզների հասարակություն, չգիտեմ, այդ կարգի, դգիտության գոյավիճակի ազդեցության տակ կենդանիակներ, չէ, մենք մտնելուց այդտեղ ունենք ապելություն, ապելություն, բռնություն, որտեղ ով ուժեղ է, նա է իրականացնում իր ամենակարևոր ցանկությունը, ունենալ առավելություն ուրիշների հանդեպ։ Սա է նյութական աշխարհում ապրող բոլոր կենդանիակների առավելությունը։ Հա, տեսեք, երբ որ մենք խոսում ենք կենդանական աշխարհի մասին, գիտությունը ինքը առաջ է քաշել ալֆայի գաղափարը, չէ՞, եւ ցանկացած մարդ, որը ինքը իր տան մեջ մի կենդանուց ավել է պահը, եթե իրանք նույն սեռի են, ուզում է էկ լինեն, ուզում են ворց, 2 րոպե հետո իրանք սկսում են ալֆայի կռիվը, իրացից ով է ընդհանրապես այստեղ ման ավելի, ով պիտի իշխի այսպես, հասկանում եք, չէ, եւ օրինակ ասենք, տեսեք, այդ երբ որ ատելություն կա, չէ, այդ հարցը որոշվում է բռնությամբ, ով ուժեղ է, նա էլ վերևում է, վերջ, զենքը ում ձեռքն է, մարդկային հասարակության մեջ զենքը ում ձեռքն է, նա էլ իշխում է, իշխանության գալուց հետո էլ ինչ ու ինչ բան ուզում է, ինչ իշխանություն ուզում է, այն էլ հաստատում է։ Հա, հիմա երբ որ մենք կրկոտների հետ մասին ենք խոսում, երբ որ մտնում ենք, դա ուրեմն կախված է այդ հասարակությունը, ինքը կախված է նրանից, թե մենք անցյալ կյանքերում ինչ պաշար ենք հավաքել, այսինքն մեր պաշարը թույլ է տալիս, որ մենք հասարակության մեջ ծնվենք գեղեցիկ, կամ ծնվենք, չգիտեմ, բան, հարուստ, կամ բան, գիտելի, կամ կրթված կրթություն ստանանք կյանքի ընթացքում, կամ լինենք ուժեղ, չէ՞, տեսեք, օրինակ բռնության դաշտում դուք ինչ ուզում եք ունեցեք, եթե ձեզ կարողացան գերեն, այսինքն դարձնեն ստրուկ, եթե դուք գեղեցիկ եղաք, ավելի վատ ձեզ համար, եթե դուք հարուստ եք եղել, ավելի վատ ձեզ համար, եթե դուք ազդեցիկ եք եղել կամ կրթված եք եղել, ավելի վատ ձեզ համար, որովհետև այն տգետը, որը նստած է վերևում եւ տեր է, անելու է ամեն ինչ, որ այնքան ձեզին ասեմացնի, մինչև դուք դառնաք վայրենի կենդանի,
Եվ մտածեք միայն մի բանի մասին. Ոնց ջարդ չուտեք ու օրվա վերջում մի կտոր հաց ունենաք, որ գոյատևեք. Սա է այդ ստրկատիրական բանը, չէ՞։ Հիմա կրքոտները իրանք այդպիսինը չեն։ Այդ տվյալը, քո տվյալը որն է, ստարտվի տվյալը, թե ունես, դա անցյալ կյանքից է կախված։ Ստարտվի տվյալը ունես, մտար, հնարավորություն ունես մրցակցության դաշտում ինչ որ խաղեր տաս։ Չունես, հնարավորություն չունես։ Եվ ոչ թե բան էլի, ոչ թե քեզ բռնանում են, այլ դու այսպես սակավ հնարավորությունների տեր մարդ ես լինում, էլի ազատ մարդ ես, բայց սակավ հնարավորությունների։ Կարող ես ունենալ քո մի փոքրիկ տունը, հա, այդ տան մեջ կարող ես վաստակել մի փոքրիկ հաց, չգիտեմ մի ինչ, կարող ես ազատ բան գալ, ինչը չի կարող իրան թույլ տաս դրուկը, հա, բայց եթե տվյալները չեն համընկնում, օրինակ ասենք անցյալ կյանքում դու չես արժանացել, որ հարուստ լինես, դու ծնվում ես այդ մրցակցության դաշտում աղքատ, քեզ ով է բանտեր դնելու, ոչ մեկ։ Բայց ամեն մի այդպիսի հասարակության մեջ դու քո դասերն ես քաղում, թե այդ գաղափարը, որ դու առաջ ես քաշել, ես իմ ուժերով հասնեմ, ես իմ իջ, այհիմա դա դրա միջոցով կարողանում ես միշտ պահես քո ազդեցիկ լինելը, չէ, որտեվ այդ ազդեցիկության հասնելու համար մեղքեր ես գործում, հետո մյուս կյանքում մի 20 կյանք ընկնում ես ցածր կյանքերի, ծանր կյանքերի իրավիճակների մեջ, պատասխան ես տալի այն ամենի համար, ինչ որ արել ես, երբ որ հաջողակ էիր։ Հասկանում եք, հիմա իսկ ինչ ունենք մենք նա վխոձի, այսինքն մտանք քաոս է, դու կարող ես ու թագավոր լինես վաղը ստրուկ, մտանք օրինաչափություն կա, եթե ռեսուրս ունես կարող ես ինչ-որ մի բանի հասնես, բայց դեթ էլի սաղ իրար հետ կռիվ են տալի, պարզ է չէ, որ այդ երկուսի մեջ երջանկություն չի կարող լինի։ Հիմա ինչ է նշանակում այստեղ, որ ինքը ասեց, անում են դա հանուն ինձ բավարարելու համար, անում են աստծուն բավարարելու համար, եւ դա է գործողությունների կատարելությունը։ Ինչու? Որովհետեւ պտուղ տվողը միևնույնն է, վերջում մնում է աստված։ Ուզում է դա ստրկատիրական հասարակություն լինի, ուզում է դեմոկրատ լինի, ուզում է ազատ լինի, ուզում է կրոնական լինի, միևնույնն է, արդյունքը վերջում տալիս է աստված։ Եվ այդտեղից են առաջանում ոչ ցանկալի արդյունքներ։ Թե չէ մարդիկ իրանք ի՞նչ են ուզում։ Մարդիկ իրանք ուզում են, իրանք ոնց ուզում են անեն, վերջում ինչ ուզում են ստանան։ Այսինքն, բան, ես 100 մարդու վնաստամ, 100 մարդու աղքատացնեմ, բայց դառնամ հարուստ։ Գերագույն աստվածաշնչությունը ասում է՝ լավ, հիմա երկու քայլ դարձի հարուստ։ Իսկ հետո կգա մի հատ քո նմանը եւ քեզ այս անգամ կաղքատացնի, դու կապրես այդ կյանքով եւ ինձ պատասխան կտաս մի հարցի, այդ փորձուքը դուրը եկավ։ Այսինքն դու ինչ ես անում, չէ՞, դու հիմա միշտ մեկ գաղափար ես առաջ քաշում, որ աշխարհը ինքը կարող է երջանիկ լինի, եթե ես իրավունք ունեմ ուրիշին վնաստալու հաշվին հարստանալ։ Հիմա գերագույն աստվածաշնչությունը ասում է ոչ կներես, եթե այդ իրավունքը ունես դու, ուրեմն այդ իրավունքը ունեն բոլորը։ Հիմա կարող է ինչ-որ օրերից մի օր էլ մեկը գա քեզ աղքատացնի, որ դու ռեալիզացնես այդ փորձը, որ դուրը եկավ, եթե դուրը չեկավ, ինչի՞ ես այդ փորձը ուրիշներին առաջարկում։ Սա է գաղափարը։ Եվ երբ որ արդեն գալիս է, այ հիմա որ ինքը ասես, պտուղները առաջարկում են ինձ, հա, այսինքն ինձ են հնարավորություն տալիս տալ վերջնական գնահատական, այլ ոչ թե ագահորեն կցվում են վայելեն իրանց աշխատանքի պտուղները։ Հիմա սա այսա ինչ է նշանակում տեխնիկապես, սա ոնց պիտի իրականացվի։ Տեսեք, առաջի գաղափարը, որ գերագույն աստվածաշնչությունը առաջ քաշեց, դա նա էր, որ կոպիտ ասած կա պարտականության գաղափար, չէ՞, ինչ է շահում պարտականության գաղափար։ Դա նշանակում է, որ Սուրբ գրվածքում գերագույն աստվածաշնչությունը ինքը արտահայտում է ինչ-որ մի կանք, ինքը ասում է,
Այ եթե էսինչ անեք, էսինչ, էսինչ անեք, էսինչ անիչ անեք, էսինչ, ես կտամ այս արդյունքը։ Հիմա, այդ էսինչ, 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 դա որն է։ Հա, ուրեմն ինչ ասում գերագույն աստվածնավորությունը, ասում է, այ երբ որ դուք իմ կամքին եք ենթարկվում, գործում է համակարգ։ Եվ ներկայում, տեսեք, եթե մենք տգիտության և կրքերի գոյավիճակի դարաշրջանում ենք ապրում, հասարակության սիստեման, որը հավաքվում է, իրա մեջ, չգիտեմ ոնց է դիպացատրեմ էլի, սկզբնականորեն չկա արդարություն։ Այսինքն դուք հենց մտակ, դուք մտնում եք անարդար աշխարհ, որտեղ ձեր անցյալ կյանքերում հավաքած չհավաքածը, կոպիտ ասած, գրոշի արժեք չունի, ամեն վարկյան կարող եք դա կորցնել։ Այսինքն, որն է հիմքը, որ չկա հարգանք։ Մի կենդանեյակի մեջ չկա հարգանք ուրիշ կենդանեյակի ձեռքբերումների հանդեպ։ Եվ ստրուկը կարող է երազել, իրատիրոջը գահանկացանել, հա, և զբաղեցներ իրա տերը, տեղը, չէ, դա ռևոլյուցիաներն են, դա այս են են, հա, ես համաձայն եմ, այս պահին մշակված են բոլոր, այսպես բոլոր, անխտիր բոլոր մեթոդները, որ աշխարհում այլևս երբեք ոչ մի հեղափոխություն չլինի։ Եթե դուք նկատում եք, մենք արդեն ապրում ենք այնպիսի աշխարհում, որ առաջներում այ կեսի կեսը, եթե արվեր նրա ինչ որ հիմա է արվում, ժողովուրդը այդ ղեկավարներին այսպես հումհում կուտեր ամբողջ աշխարհում։ Իսկ հիմա բոլորը այսպես զբաղված են, մենակ որտեղ ուտելիք ճարենք, մեկ էլ այսա։ Այսը։ Եվ այսա ինչով որ ես հիմա ձեզ հետ խոսում եմ։ Չէ՞։ Այսինքն, մարդը ինքը, տեսեք, ասենք, ես բան եմ կարդացել, կրթական համակարգին վերաբերվող, ուրեմն, թեզ, որ ոչ մի առարկա ընդհանրապես չար պետք չի երեխաներին սովորացնել։ Երեխաներին պետք է սովորացնել միայն վարվել համակարգչի հետ։ Խելացի մարդիկ հասկանում են, թե այդ դրանով ինչ է արվում։ Բայց ժամանակի դեմ ոչ մեկ չի կարող կանգնի։ Ժամանակը իր հունով ինչպես պիտի գնա, այդպես էլ գնում է։ Հա, եւ մեզ մնում է միայն խոհեմություն ունենալ, ժամանակի ընթացքը ընդունել եւ համակերպվել այն իրականության հետ, որը այդ ժամանակն է։ Չէ՞։ Հիմա տեսեք, սերիներս, երբ որ խոսքը գնում է կրոնական, այսինքն չասնի չաշակ, այդ կրոնական բառը ինքը բան բառ է, էլի, կաղանդավոր բառ է։ Հասկանում եք, որտեղ կրոնական դա բան չի, էլի, մուսուլման, քրիստոնյա, ինդուիստ չի։ Հասկանում եք, հոգևոր կյանքը դա գիրագույն աստվածնավորության կամքի հետ հաշվի նստելն է։ Հիմա ինչ է դրանից փոխվում։ Մենք ասցինք, երբ որ տգիտության մեջ եք մտնում, կրքերի մեջ եք մտնում, հասարակությունը ինքը դա է, դուք մտնում եք անարդարության դաշտ։ Եվ դա նշանակում է, թե դուք ձեր անցյալ կյանքերում ինչի եք հասե, արքա եք ծնվել, թե աղախին եք ծնվել, թե ինչ եք եղել, այդ ամենը ոչ մի նշանակություն չունի։ Ցանկացած պահի, տեսեք, այսինքն այնտեղ ոնց է աշխատում, էլի, ներքևից վերև չեք կարող թռնել, միլիարդներից մեկը կարող է այդպիսի բան ունենա, էլի, չէ, բայց վերևից ներքև ամեն վարկյան կարող եք ընկնել, ինչ անշարակում վերևից ներքև, դուք կորցնում եք ձեր անցյալ կյանքի ձեռքբերումը։ Ո՞նց եք կորցնում, ոչ թե ձեզ ինքն իրան ձեր խելքից, այլ որտեվ գալի խլում են։ Եվ աստվածամերժության դարաշրջանում այս սկզբում, երբ որ ստրկատիրական կայսրությունները իրանք շատ էին, դա ցայտուն պատմություն կա, չէ՞, որ իրանք գալիս էին այդ կայսրությունների արքաները, կայսրերը, իրանք գալիս էին, ներխուժում էին ինչ-որ մի պետություն, որտեղ ինչ-որ մեկը անցյալ կյանքից արժանացել էր, չէ՞, արքա լինելու։ Իրանք գալիս էին, իրանք դարձնում էին վերջի ստրուկը,
չէին սպանում, է վերջի ստրուկն էին դարձնում։ Եվ հատուկ դաժանությամբ էին իրանց հետ վարվում։ Հա, այդ ինչ, այդ ինչ, այդ դուք կորցրեցիք։ Դուք ինչ-որ մի հատ արժանիք ունեիք, որը կորցրեցիք։ Հա, կարող ենք ասենք անարդար է, ոչ, անարդար չի։ Որտեղ իրա հերթին դա նշանակում էր, որ այդ կայսրերն էլ իրանք իրանց հերթին արդեն համահանել էին, այ, կուտակվեց, ինչ-որ մեկը կարողացավ գա ու վնաստա։ Ու կորցրեցիք, սյո, ինչ-որ ունեիք, էդի կորցրեցիք։ Եվ արքայից դարձաք ստրուկ։ Հասկանում եք, կամ գեղեցկուհի ազնվազարմ թագուհուց դարձակ ամբարոյական ամենօրվա 100 հոգու կողմից օգտագործվող մի էակ։ Եվ այո, մարդը մարդու հետ այսպիսի բաներ կարող է անի, մեր համար դա սովորական է։ Հիմա տեսեք, երբ որ խոսքը գնում է արդեն, այդ որ գերակույն աստվածաբանություն ասում է, իմ կամքը, այդ իմ կամքի հիմքում, այ ամենահիմքում, ամենաառաջի գաղափարը, որ պիտի ընդունի առաքինի ազնվորությունը կամ հոգևոր մարդը, դա այն է, որ ամեն կենդանի էակ ինքը այդ իր ծնունդի պահին ստանում է այն, ինչի որ ինքը արժանացել է։ Եվ լավ եւ վատ իմաստով ամեն մի հոգևոր մարդ պիտի կարողանա ուրիշի արժանիքները հարգի։ Եվ լավ եւ վատ, այսինքն վատ ճակատագրի հանդեպ հարգանքը պետք է ցուցաբերվի որպես ողորմածություն, այսինքն որ դուք իրականացնում եք բարիություն եւ օգնության ձեռք եք մեկնում։ Հասկանում եք, չէ՞, եւ ձեզանից բարձր տվյալներ ունեցողի հանդեպ հարգանքը արտահայտվում է նրանով, որ դուք չեք մրցակցում և թշնամություն չեք տածում, դուք ամեն կենդանիակին թույլ եք տալի, որ այնտեղ, որտեղ ինքը ծնվել է, այնիչ իրան տրված է, որ ինքը վայելի, ինքը հանգիստ վայելի։ Այսպես է մարդկային հարաբերությունները դուրս գալիս թշնամանքի և մրցակցության դաշտից։ Եվ հաստատվում համագործակցության հիմքը սա է, որ ով ինձանից ցածր է, ինձանից օգնություն է ստանում, ով ինձանից բարձր է, ինձանից հարգանք է ստանում եւ կարողանում է իր ունեցածը հանգիստ վայելել։ Հիմա ովքեր են հայտնվում, տեսեք, երբ որ մենք այդ սկզբունքը փորձում ենք բերենք եւ կպցնենք կրքերի եւ ատելության մեջ վառվող կենդանիակների հասարակության վրա, մենք ստանում ենք անարդարություն։ Ինչու, որովհետև մենք տեսնում ենք, որ ինչ-որ մի հատ սրի կա, գալիս է, տկլոր տեղից, կողոպտում է օրինակ սպիտակի երկրաշարժին ուղարկված օգնությունը, մարդիկ այնտեղ տասնյակ տարիներով մնում են անմարդկային պայմաններում, իսկ ով որ տնորինում էր այդ օգնությունների դաշտում, մեքենայում էր, հոպ, ինչ-որ տղյակ, հոպ, եսի միջ արժեքների մեքենաներ, հոպ, ես ինչը հոպ են, ինչը հոպ են, ինչը։ Իսկ են մարդիկ մնացին ենտեղ։ Եվ հիմա, այն որ այդպիսի գնով է ինչ-որ մի բանը հասնում, չէ, ո՞վ է պատրաստ դա հարգի։ Ոչ մեկ, եթե հարգեին, ուրեմն ապուշեին։ Ինչպես կարելի է հացագործի ձեռբերումը հարգել, չէ՞։ Իսկ այստեղ էլ այս բաներն է, որ շիլաշփոթ ենք սարքում, հետո չենք իմանում աստվածային սկզբունքը ոնց կիրառենք ընդհանրապես այս ամբողջ խառնաշփոթի մեջ։ Չի լինում աստվածային սկզբունքը կիրառել տգետների, այսինքն թշնամության եւ կրքերի դաշտում։ Չի լինում, որտեվ այդ երկու դաշտերը իրանք հենված են անարդարության եւ դաժանության վրա։ Այդեղ չի լինում հարգել, որովհետեւ բոլորը, ովքեր բարձր դիրք են գրավում են անարդարության եւ դաժանության հաշվին։ Դա հարգանք չի կարող ներշնչել։ Դա դուք ինքներդ ձեզ հիմարի տեղ եք տնում։ Եվ դա ըմբոստության է արժանի։
Եվ իհարկե, այո, վերևներն իրանք մտածում են, բայց ո՞նց սխվենք այս տակիներին, որ չմբոստանան։ Եվ այս պահին իրանք արդեն այդ նպատակը իրականացնելու համար կատարյալ ինստրումենտներ ունեն։ Կատարյալ։ Հիմա սիրելին ես։ Աստվածային օրենքները հնարավոր է կիրառել միայն հոգևոր մարդկանց շրջապատում։ Հա՞, ինչու, որովհետև իրանք այնպիսի հոգեբանություն ունեն, որտեղ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը, երբ որ ինչ-որ մեկին դիրք է տալի այդ հասարակության մեջ, ոչ թե կրթողների եւ տգետների, այլ այդ հասարակության մեջ, երբ որ ինչ-որ մի հատ դիրք է տալի, ինքը տալիս է ըստ այդ կենդանի երջանիկի արժանիքների։ Հասկանում եք։ Եվ հոգևոր դաշտում, երբ որ կենդանիակը ինքը ծնվում է արքայի ընտանիքում, ինքը սովորաբար ցույց է տալիս արքային վայել առաքինի բարձր որակներ։ Եվ լինում է ամբողջ հասարակության հոգատար հայրը։ Այլ ոչ թե հասարակությունը կողոպտողն ու շահագործողը։ Հասկանում եք, սա շատ կարևոր բաներ են, չէ՞, եւ այդտեղ կա այդ հարգանքը։ Այդ դրա համար ինքը ասում է, որ երբ որ դաշտը ինքը հոգեվոր, այսինքն հասարակությունը ընդհանրապես պիտի լինի հոգեվոր։ Եվ այդտեղ ի՞նչ է նշանակում, ի՞նչ է ժակում, բոլորը պատուգները տալիս են Աստծուն։ Ինքը ասում է, այ ես ունեմ այս պատակականությունը, հա, ես իմ պատակականությունը կատարեցի, Աստված ջան։ Հիմա դու իմ կատարած պատակականությունից գող մնացիր, ինչ է ժակում նվիրել պտուղը։ Օրինակ, ես պարտականություն վերցրեցի, ինչ որ մեկին կրթեմ։ Օրինակ։ Վերցրեցի եւ այդ պարտականությունը սկսեցի կատարել, սկսեցի այդ ազդավորությանը կրթել։ Հա, վերջում, այ ամենավերջում, երբ որ ես համարեցի, որ ինչ որ կարող էի կրթել եմ, փոխանցել եմ։ Ես այդ մարդուն հանձնում եմ Աստծուն եւ ասում եմ Աստված ջան, այ այս էներ ինչ որ ես կրթեցի, դու գոհ ես։ Կոպիտը մելի իմաներ կայաստում, այս հոգևիճակն է հոգևոր մարդու մեջ, չէ։ Ինքը չի սպասում, որ այդ աշակերտը ասի, վայ բան, ես բերեմ ձեզ ոսկու մեջ թաղեմ, որովհետև դուք ինձ ես ինչը սենց սովորացրեցիք են, ինչը նենց։ Հա, բարձահատույց է լինում, դա նորմալ է։ Բայց հոգևոր մարդու ամենագլխավոր գնահատականը տալիս է Գերագույն Աստծո ազնվորությունը։ Այդ դու գոհ ես այն որակից, որը ես ստացել եմ իմ պարտականությունը կատարելուց։ Եվ եթե Գերագույն Աստծո ազնվորությունը գոհ է մնում, այդպիսի ազնվորությունը ստանում է եւ նյութական, եւ հոգեվոր արդյունքներ։ Այն արդյունքները, որ տալիս է Աստված, հա, այ հիմա շատ կարևոր է, որ տեսեք, հասարակությունը բոլորը հոգեվոր են։ Բոլորը իրանք աստվածային մեթոդներով են ինչ որ մի բան ձեռք բերում, այսինքն առանց իրար տարապանք պատճառելու, եւ բոլորը թույլ են տալի, որ երբ որ ազնվորությունը ինքը Աստծուն երկրպակելով ինչ որ բան է ստացել, հանգիստ այդ իրա ստացածը վայելի։ Հասկանում եք։ Հա, եւ այսա կոչվում է հոգեվոր հասարակություն։ Եվ այս հարա մասին էլ խոսում։ Հիմա տեսեք, ասեք, նկարագրում ենք, չէ՞։ Երբ որ մենք հասկանում ենք, թե ինչի մասին է խոսքը, թե հիմա, թե արիացիները իրանք ինչպես էին, ինչ հիմքերի վրա էին իրանք հասարակությունը կառուցում, հասկացա՞ք, չէ՞։ Այսինքն, եթե մի նախադասությունով ենք ասում, հա, վատ կարմա ունեցողները իրանք ղեկավարում են իրանց նախանձը, լավ կարմա ունեցողները ղեկավարում են իրենց քորոսությունը։ Եվ ամեն մեկը թույլ է տալիս, որ լավ ձեռքբերումներ ունեցողը արխային իրա ձեռքբերումները վայելի։ Ոչ մրցակցում է, ոչ էլ թշնամություն ցուցաբերում։ Հասկանում եք, չէ՞, այ այս մտածելակերպն է, որ արիացիները իրենք պնդում են, որ այս է, որ բերում է երջանիկ հասարակության։ Հիմա տեսեք, մենք խոսում ենք, թվում է, թե սա իրականում սենց այն բան էլի, երազանքն է ամեն մի մարդու։
ով որ ինքը ապրում է Աստծո բան ընդհանրապես այս աշխարհում, չէ՞, բայց մարդկությունը ամենաշատը դիմադրում է հենց համագործակցության սկզբունքը իրականացնելուն։ Բոլորը ուզում են, որ երջանկություն լինի։ Բայց հենց որ ասում ես, որ կոնկրետ կյանքում այդ երջանկությունը ինքը հնարավոր է, եթե դու չես դժտամանում և չես մրցակցում։ Եվ այ ինչ որ մեկը պիտի այս մեխանիզմը կանգնացնի, չէ՞, այ դու եղի առաջինը, կանգնացրու, դուրս արի, մի մրցակցի, պրոստը դուրս արի, կանգնացրու քո մեջ ու թույլ տուր այդտեղ, թույլ տուր, որ Աստված որոշի։ Այ երբ որ մենք գտնվում ենք թշնամանքի և մրցակցության դաշտում, հոգևոր մարդու առաջի քայլը ինքը շատ դժվար է, որտեղ ինքը ռիսկի է գնում։ Ինքը պիտի այդ թշնամանքի և մրցակցության դաշտից դուրս գա, Աստծուց պատասխան սպասի այն պարագայում, երբ որ շրջապատված է կենդանի ակներով, որոնք այդ պատասխանը կարող են թույլ չտան, որ դու վայելես։ Եվ դու գաս այդ անհրաժեշտությանը, որ պիտի այսենց լինես ու կարողանաս հիմա էլ Աստծո պարգևը պաշտպանես։ Հասկանում եք, թե ինչի մասին է այստեղ, ինչերի մասին է այստեղ խոսքը, և թե արիացիներ իրանք ինչ խորքային էին հասկանում ընդհանրապես, թե որտեղից է պետք սկսել երջանիկ հասարակություն ունենալու համար։ Կենդանեակի սրտից, կատարողից, այդ հասարակության ամեն մի անդամի որակից։ Հիմա, և մենք տեսնում ենք, որ մարդիկ իրանք շատ ուժեղ դիմադրում են Աստծո կամքը ընդունելուն, ինչու՞։ Որովհետև բոլոր նյութական աշխարհում ապրող բոլոր կենդանիակները ուզում են ունենալ գործելու ազատություն։ Եվ Գերագույն Աստծո անձնավորության կարծիքի հետ հաշվի նստելու հակումը ձեռք են բերում միայն և միայն այն ժամանակ, երբ որ դրա համար անհրաժեշտ քանակությամբ տառապանք են ստացել իրենց այլանդակ գործերի դիմաց։ Հա՞։ Այսինքն մարդկությունը ինքը, այսպես աստվածամերժության դարաշրջանում, մշտական գտնվում է երկու քարերի արանքը։ Առաջի քարը դա նա է, որ մարդկությունը ինքը դաժան սահմանափակումների մեջ է հայտնվում, և դա կոչվում է ստրկատիրական հասարակություն։ Մյուս կողմից ինքը ազատության ավելցուկի մեջ է հայտնվում, և դա քաոս է առաջացնում, որտեղ, ասենք, բան այլի, ոչ մի երջանկության մասին, ուրեմն, խոսք լինել չի կարող, չէ՞։ Եվ այդ հավասարակշռությունը, որից ծնվում է երջանիկ հասարակություն, ինքը գալիս է միայն այնտեղից, երբ որ մարդիկ իրանք կարողանում են ընդունել Աստծո իրական խոսքերը, իրական ցուցումները։ Եվ այստեղ ի՞նչ է խանգարում այս հարցն է առաջանում։ Ի՞նչ է խանգարում, որ մենք չենք կարողանում ընդունել Աստծո խորհուրդները։ Եվ այստեղ Գերագույն Աստծո ազնվորությունը տեքստում նշեց, թե ինչը։ Դա նախանձն է և նրա հանդեպ վստահության պակասություն։ Եվ այս թեման մենք կքննարկենք ձեզ հետ արդեն հաջորդ անգամ, որպեսզի կարողանանք շատ ավելի ծավալուն քննարկենք, ավելի նուրբ քննարկենք, թե ինչ ձեր է կատարում Աստծո հանդեպ անվստահությունը, ինչպես և ինչ պատճառով է այդ անվստահությունը առաջանում, ինչպես համոզված լինել, որ այն ուսուցումները, որ ստանում ենք, Աստծուց են, որտեղ սա իրականում շատ-շատ
Մեր դարաշրջանում շատ բարդ թեմա է, որովհետև մեր դարաշրջանում գոյություն ունի աստվածամերժություն, կեղծ քրոնականություն և իրական քրոնականություն։ Այս երկուսի միջև տարբերությունը գիտակցելու համար պետք է շատ հասուն հոգևոր մարդ լինել։ Իսկ ինչ անի այն ազնվորությունը, որը հասուն չի։ Սա հարցեր են, որոնք իրենք պատասխանեն ուզում, և մենք կփորձենք հաջորդ անգամ արդեն այս հարցերը քննարկենք, այսօր այսքանը, ստեսություն ձեզ։